Սիրիկին Ստեփանյան, շնորհակալ եմ մեր ժամանակ տրամադրելու համար։ Կուզենայի ներկայացնեք, թե այս պահին ինչպիսի ստեղծագործական ծանրաբեռնվածություն ունեք։ Գիտեմ, որ վաղը մայիսի 5-ին տեղի ունենալու ձեր քշի գնա ներկայացման պրեմիերան, կպատմեք։ Այո, պատմեմ, սիրով կպատմեմ, այո, ամսի 5-ին պրեմիերանա Նարեկ Տուրյանի մոտ Բոհեմ թատրոնում, քշի գնա կոմեդիան, շատ հրաշալի, այսօրվա տնական, կենդանի դոզուրնայով, լավ կոմեդիա է, համով հոտով կոմեդիա է, Նարեկն է գրել, և ինքը խաղում է, ես հետ եմ խաղում, երկու լավ երիտասարդներ, շատ շնորհալի երիտասարդներ են խաղում, հուսով եմ, որ շատ մեծ բումով կգնա ներկայացումը, և ես կարծում եմ, որ այս ներկայացումը գոնե, ինչու միայն այս, Նարեկ Տուրյանի մոտ բոլոր ներկայացումները գոնե մի երկու ժամ, ժամուկես ու երկու ժամ ժողովրդին կարողանում է մի քիչ թեթևացնի առօրյան, ուրախացնում ենք։ Խոսենք մի փոքր ձեր կերպարի մասին, ինչպիսի կերպար եք դուք մարմնավորում և ինչ մեսիջ է հաղորդում քշի գնա կատակերգությունը։ Ես կուզենայի գայք ինքներդ նայեք ու ասեի, դե իմ կերպարի մասին ինչ խոսեմ, զոքանջա, շատ բազմապլան բնավորություն ունեցող զոքանջա, շատ հումորով, լավ, չգիտեմ, գիժ զոքանջա։ Բացի մայիսի 5-ին, որ ես շատ լավ զոքանջ եմ իմ պեսաների համար, բացի այս պրեմիայից, այլ ինչ ստեղծագործական նորություններ են սպասում ձեր հանդիսատեսին, ինչու՞ չէ նաև հեռուստադիտողին։ Այո, նորությունները շատ-շատ են, ես շատ-շատ եմ զբաղված Փառք Աստծո, շատ եմ զբաղված և հաճույք եմ ստանում ես իմ զբաղվածությունից։ Ես հիմա շատ երկար ժամանակ նկարահանվում եմ Մոսկովյան, այսինքն պրոյեկտում, Մանյունյա ֆիլմն եմ նկարվել, արդեն երրորդ սեզոնը նկարվեցինք, մի հատ էլ գեղարվեստական ֆիլմ նկարվեցինք, էլի Մանյունյայի բաներով, շրջանառությամբ, և սեպտեմբերին հրավիրված եմ ամբողջ մի ամիս էլի Մոսկվա նկարահանումների, և այստեղ էլ հունիս ամսին ունեմ էլի ռուս ռեժիսորի, բայց այստեղ ենք նկարելու, ռուս ռեժիսորի գործ ենք նկարվելու, Սունդուկյանում եմ զբաղված, Բոհեմ թատրոնում եմ զբաղված, և այսպես շատ եմ զբաղված, վասկի մեջ եմ։ Իսկ հեռուստա սերիալային կյանքում ինչ գործունեություն է, կարծես թե պասիվություն է նկատում այդ առումով։ Այդ առումով պասիվություն է, որովհետև չեմ հասցնում, հիմա եթե ես ռուսական սերիալներում եմ զբաղված, բնականաբար ոչ մի տեղ չեմ կարող զբաղվել հայի, մեր հայ սերիալներում, դե շատ եմ զբաղվել, հերիքա, մի քիչ էլ ռուսական սերիալներում զբաղվում։ Հետաքրքիր է, այ երկու մշակույթների ինչպիսի տարբերություններ եք նկատում, նկարահանման պրոֆեսիոնալիզմի հետ կապված, ինչպիսի տարբերություններ եք նկատում և ինչպիսին կուզենայիք, որ Հայաստանում լինեն, օրինակ։ Տարբերությունը առելի մեծ է, առելի մեծ է, պատասխանատվությունն է մեծ, աշխատասիրությունն է տիրում ամենուր, մեզ մոտ հիմա այս երեք սեզոնը, որ նկարվեցինք, Արման էր, ռեժիսորը, Արման, բայ, մորանում եմ, Հայկոյի եղբայրը մեր, Հակոբյան, չէ, քաղաքապետ Հայկոյի, Մարության, Մարության, հա, ներողություն եմ խնդրում, Արման Մարությանն է ռեժիսորը, որը իմ շատ սիրելի անձնավորությունն է, շատ եմ սիրում, որտեղ շատ պարտաճանաչ, շատ տաղանդավոր տղայա, աշխատում են Վերին Աստիճանի դաստիարակված, ամեն ռոպեն գնահատելով, ամեն վարկյանը գնահատելով, և ամբողջ կոլեկտիվը համախմբված մի մարդ ոնց որ լինի, իհարկե դա գալիս է Էլի Արմանից, պրոդուսերները և ռուս են, և հայ են, և նրանց պահելաձևից է գալիս, դե ամեն ինչը շատ արտակարգ է, շատ, ես շատ կուզենայի, որ մեր հայ սերիալները այդպիսին գոնե, մի քիչ գոնե մոտենային, որտեղ այստեղ ամբողջովին տեքստը քոննա, դու կարող ես աշխատել մինչև նկարահանումը, և նկարահանմանը պետք գնաս կազմ և պատրաստ, այդ խստությունը, այդ կարգապահությունը, ամեն պահը գնահատելը, իրար հետ հարաբերությունը մարդկանց կոլեկտիվում, մի չքնախ կոլեկտիվ, մի չքնախ հարաբերություն, և դրանից ծնվում է լավ երեխա, լավ
Դուք որ լինելով վաստակաշատ դերասանուհի, պրոֆեսիոնալ դերասանուհի, հետաքրքիր է, երբ որ ձեր հետ աշխատում են ձեր կողքին մեր երիտասարդ դերասանները, այ շատ են ասում, որ մրցակցությունը տարիքով ավակների եւ երիտասարդների միջեւ շատ է, երիտասարդները մեծերին են մեղադրում, ավակները երիտասարդներին, որ իրենց գործում պրոֆեսիոնալ չեն։ Այս մասով դուք ինչ կասեք, ինչ եք մտածում։ Ես չգիտեմ ինձից ա գալիս, թե նրանցից ա գալիս, ես այդպիսի բան չեմ նկատել ոչ հայկական սերիալներում, առավել ևս այստեղ ռուսական սերիալներում ես չեմ տեսել, որ երիտասարդները կամ մեծերը իրար հետ ինչ-որ պրոբլեմ ունենան, երբեք չի եղել, մեծ սիրով ենք իրար հետ, մեծ հարգանքով, մեծ նվիրվածությամբ, շատ շնորհալի երիտասարդներ ունենք, որոնց համար ես գժվում եմ, ես շատ եմ սիրում շնորհալի երիտասարդներին եւ գործ ունեմ այդպիսի երիտասարդներին։ Ո՞նց եք վերաբերվում այն սկսնակ դերասաններին, ովքեր չունեն թատերական կրթություն, դերասանական կրթություն, բայց խաղում են ամենա, այսպես, գլխավոր դերերում։ Չէ, չէ, այդ հարցը ես ուր տվեցիք, որտեւ դա իմ ցավոտ տեղն է, չեմ վերաբերվում եւ չեմ էլ կարող վերաբերվել, որտեւ ամեն մարդ պետք է անի իր գործը, ինչի որ ընդունակ է, թե երիտասարդ, թե տարիքով մարդ։ Դե տարիքովներին ես մի քիչ հասկանում եմ, մասով կայապետ գալիս են, պարապեն գալիս են, բայց երիտասարդները, որ գալիս են, այն երիտասարդները, որոնք մասնագիտական ոչ մի կրթություն չունեն, կապ չունեն ու հանկարծ ներկայանում են սերիալում եւ հետո դրսում հանդիպում են ու ինձ կոլեգային ասում, ես դա չեմ ընդունում, բացարձակապես չեմ ընդունում։ Երբ որ ես զբաղված եմ լինում, միշտ հարցնում եմ կատարող կերպարներից, կան մարդիկ, ովքեր չունեն թատերական կրթություն, թեպետ կան թատերական կրթություն ունեցողներ, որոնք եւ չունեցողի են հասնում, այդպիսիներ կան, բայց շնորհքով թատերական կրթություն ունեցող դերասաններ կան, հարցնում եմ միշտ։ Տիկին Ստեփանյան, նաև կուզենայի անդրադառնանք թատրոնների օպտիմալացման այն ծրագրին, որի շրջանակներում Գոյթատրոնը միացավ Սունդուկյան թատրոնին, հիմա խոսակցություններ են գնում Հենդիկ Մալյան թատրոնի մասին, դուք ինչ կասեք այս մասին, արդյոք նախարարության այս քայլը ողջունում եք եւ պետք են այն թատրոնները փոքրիկ այսպես փակվեն եւ գեներացվեն։ Հասկացա, ձեր հարցը հասկացա, ես չեմ ընդունում, չեմ կարող ընդունել եւ երբեք էլ չեմ ընդունել թատրոնի փակում բառը, տանել չեմ կարողանում։ Իհարկե ես ինչ որ միտեղ արտահայտվել եմ, որ ամպերակուտակվել թատրոնների վրա, դա բացարձակ սխալ մտածելակերպա, թատրոններ պիտի բացվեն, ոչ թե փակվեն, եւ ես համարում եմ, որ չգիտեմ կուլտուրայի նախարարությունը ինչի այդպես որոշել, բայց Գույ թատրոնը ոչ թե միացել է, այլ արդեն դադարեցրել են այդ հարցը, մնում է տեղում Գույ թատրոնը, եւ չեմ կարծում, որ Մալյանի թատրոնն էլ, որը գործող ինքնատիպ թատրոններ են, Գոյը եւ Մալյանը, ուղղից չի ասում, ինչումն է բանը։ Դե ասում են, որ անիմաստ է նույն շենքում երկու թատրոն ունենալը։ Չէ, որ անիմաստիներ չէին պետականացնի, նա իր դեմքը ունի, Սունդուկյանը իր դեմքը ունի, չեմ կարծում, որ դա ճիշտ հարց է, սխալ է, երբեք չեմ ընդունում դա։ Դա ոնց որ դերասանների մորթ գնա, հասկանում եք, որովհետև այդ դերասաններ, որոնք գոյում են կամ Մալյանում են, չեն կարող նույն կերպարը ունենալ, ինչ որ Սունդուկյանը կամ չգիտեմ Տիկնիկային թատրոնը, որոնք կապ չունեն իրար հետ բացարձակապես, ամեն մեկը իր դեմքը ունի, այդ կարկտաբեր ամպերը ինչ են հավաքվել, ես օրինակ Ժաննա Անդրեասյանը վերջին անգամ իր հարցազրույցում ասել էր, որ սա այն միակ նախագծերից է, որը բյուջեն կարողանում է գեներացնել եւ այսպես օպտիմալ ձևով բաժանել, եւ անիմաստ է մեկ շենքում երկու թատրոն ունենալը, եւ որոնք սնվում են հենց բյուջեից, որոնք անգամ չեն կարողանում իրենք իրենց ծախսերը հոգալ։ Ես չգիտեմ ինքը ինչ ա մտածել կամ ինչու է այդպես մտածում, ամեն թատրոն ունի իր բյուջեն, ամեն թատրոն աշխատում է ինչքան հնարավոր է, դա էքսպերիմենտալ թատրոն է, Գոյի թատրոնը, որը ունի հրաշալի ներկայացումներ, ոնց կարող է ինչ-որ, ենթադրենք մի փոքրիկ պարտք ունեին, այդ բոլոր թատրոնների հետ էլ ա լինում, նույնիսկ դերասանները ոտքի կանգնեցին, որ մենք այդ պարտքը կփակենք, բոլորս կհավաքենք, կփակենք, եթե դա ա պատճառը, եթե սխալներ կա, ասեք ուղենք, բայց այսպես վերցնել ու վիզ կտրել, դա ես չեմ ընդունում։ Չէ, չեմ ընդունում, դա պատճառաբանությունները, դա եթե մի վատ բան են անում, անպայման պատճառաբանություններ են բերում, և թերի պատճառաբանություններ են դրանք։